Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը խորհրդարաններ եկել մշտական հանձնաժողովների համատեղ նիստում ներկայացնելու իր ղեկավարման ոլորտում 2023 թվականի բյուջեի կատարողականը։ Նախորդ տարիների օրինակով աշխատակազմը շարունակել է բարելավել և լավարկել պետական ապարատի աշխատանքները։ Ընդդիմադիր պատգամավորներն առաջին իսկ հարցով փորձեցին հասկանալ, ինչու կաթողիկոսին չթողեցին մտնել Սարդարապատի հուշամալիր, եթե նա անարգել մուտքի իրավունք ունի նույնիսկ կառավարական թիվ 1 մասնաշենք։ Ավելին, կաթողիկոսի մեքենան համարվում է հատուկ նշանակության տրանսպորտային միջոց և պետք է ուղեկցումն ապահովի պետական պահպանության նաև ծառայությունը։ Արայիկ Հարությունյանը տեղեկացրեց, որ ինքը Բագրատ արքեպիսկոպոսի շարժման մասին խոսելու համար չի եկել խորհրդարան։ Ես ճիշտն ասած եկել եմ կատարողականի հաշվետվությանը և պարոն Մինասյան չեմ ցանկանում մաս կազմել ձեր մարող շարժման քարոշչությանը։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարը ակնարկեց, որ կաթողիկոսն ինքն է փոխել հոգևոր առաջնորդի իր կարգավիճակը, նա հիմա զբաղված է քաղաքականությամբ։ Երբ որ հայ առաքելական եկեղեցու ղեկավարությունը ստանձնում է քաղաքական գործընթացների ղեկավարում, իշխանությունը տվյալ պահին իշխանության գտնվող քաղաքական ուժ և կառավարությունը համապատասխան քաղաքական գործիքներով է հարաբերվում տվյալ կառույցի կամ կազմակերպման հետ։ Ընդդիմադիր պատգամավոր Արթուր Խաչատրյանին վարչապետի աշխատակազմի ղեկավարի այս պատասխանը դուր չեկավ։ Իրան դեմոկրատիայի բաստիոն հռչակած երկրում աշխատակազմի ղեկավարն ասում է, որովհետև սենց են արել, մենք էլ նենց ենք արել։ Նիստի նախագահ Վլադիմիր Վարդանյանն անհանգիստ է, իսկ ինչու բյուջեի կատարողականին վերաբերող հարցեր չկան։ Հայաստան խմբակցության անդամ Լիլիթ Գալստյանը Արայիկ Հարությունյանից պահանջեց որևէ ապացույց ներկայացնել, որ Բագրատ արքեպիսկոպոս Գալստյանյանի քաղաքական շարժման իրական ղեկավարը ամենայն հայոց կաթողիկոսն է։ Այս դալիճում դեռևս զրպարտող մոլորեցնող որևէ քաղաքական հայտարարություն չէր եղել, մինչև պարոն Հարությունյանը եկեղեցուն քաղաքական առաջնորդության մեջ մեղադրել է։ Արայիկ Հարությունյանն ավելորդ համարեց այսպիսի բովանդակության հարցին պատասխաներ, սակայն պնդեց, որ շարժման առաջնորդը հենց եկեղեցին է։ Համարյա թե սրբազան չմնաց, որը այս կամ այն ձևով այս շարժմանը չմասնակցի, ես չգիտեմ, էլ ինչ պետք է անեն։ Հայաստանի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Խաչատուր Պողոսյանին ընդդիմությունը հարցեր չուներ։ Պողոսյանը մանրամասն ներկայացրեց, թե ինչպես է ծախսվել աշխատակազմի տնօրինած 1.464 միլիոն դրամը։ Նրան տրվելիք միակ հարցն այն էր, թե աջակցության ծրագրերի համար ծախսված 37 միլիոն դրամը մրցութային ընթացակարգով է ծախսվել, թե առանց մրցույթի։ Այս աջակցության միջոցառումները մրցութային կարգով չեն լինում, ու հենց դա է պատճառը, որ մենք նաև ունենք տնտեսումներ, որոնք վերադարձել ենք բյուջե նախագահի ֆոնդի համար նախատեսված միջոցներից։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Դավիթ Արաքելյանը տեղեկացրեց, որ խորհրդարանը ծախսել է 6.944 միլիոն դրամ։ Ընդդիմադիր պատգամավոր Լիլիթ Գալստյանը դժգոհություններ ուներ խորհրդարանի շենքի կենցաղային և հիգենիկ պայմաններից։ 3 նորոգած դուռը հաջորդ օրը ճանկվում, լուսամուտը տեղադրում են, մեկ էլ համապատասխան հարդարանքը չկա, լվացարաններ այսօր տեղադրված են, վաղը փչացած է։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարը նկատեց, որ ընդդիմադիր պատգամավորը կարևոր դիտարկումներ է անում, բայց խնդիրն այն է, որ խորհրդարանում կատարվող նորոգումների վերահսկողությունը վերապահված չի աշխատակազմին։ Մեծ աշխատանքների դեպքում տեղ հսկողությունը անցկացնում է նորից մրցույթով ընտրված կազմակերպություն, ով տալիս է այդ եզրակացությունը, և մենք որպես աշխատակազմ այդ եզրակացությունը չենք կարող անտեսել և պայմանականացել, մեր կարծիքը թելադրել և ասել, որ չէ, կներեք, մենք տեսնում ենք, որ վատ աշխատանքը կատարվե։ Իդեպ Դավիթ Արաքելյանը տեղեկացրեց, որ ամառվա ընթացքում կփորձեն վերանորոգել նաև հենց այն սենյակը, որտեղ այս օրերին ընթանում են 2023 թվականի պետական բյուջեի կատարողականի քննարկումները։ Այսա շատ լավ լուր էր։ Մհեր Արշակյան լուրեր։